Եթերում պաշտպանության նախարարության, տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուշ հեռուստացրագրի կիրակնորյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Շարունակվում են Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով զինված ուժերի որոշ զորամասերին մարտական դրոշ հանձնելու գործընթացը։ Հերթական մարտական դրոշի հանձնման արարողությանը ներկա է եղել նաև մեր նկարահանող խումբը։ Դեկտեմբերի 22-ին իր մարտական դրոշը ստացավ Հանրապետության զինված ուժերի հրետանային զորամասերից մեկը։ Դրոշի հանձնման հանդիսավոր արարողությանը ներկա էր նաև գլխավոր շտաբի պետի տեղակալ գեներալ լեյտենանտ Արշալույս Փաթյանը։ Զորամասի համար ինչ խոսք մարտական դրոշ ստանալը պատմական կարևորագույն իրադարձություն է։ Միաժամանակ այն բարձր գնահատական է, որ տրվում է անցած մարտական ուղու, բանակաշինության և զորքերի մարտական պատրաստության գործում ներդրած ավանդի համար։ Զորամասի հրամանատար փոխգնդապետ Գևորգ Գևորգյանի պարագայում սա վերջին տոնակատարություններ այս զորամասում։ Շուտով նա կտեղափոխվի այլ զորամաս, և պատահական չէր, որ անձնակազմի մարտունակության բարձրացման գործընթացում արձանագրված հաջողությունների համար Գևորգ Գևորգյանը բանակային զորամիավորման հրամանատարության կողմից խրախուսվեց պատվոգրով։ Դեկտեմբերի 24-ին մարտական դրոշը հանձնվել նաև զինված ուժերի ռադիացիոն, քիմիական և կենսաբանական պաշտպանության զորամասերից մեկին։ Մանրամասները մեր թղթակից Ներսես Իվանյանի պատրաստած տեսանյութում։ Դեկտեմբերի 24-ին տոնական տրամադրություն էր տիրում նաև զինված ուժերի ռադիացիոն, քիմիական և կենսաբանական պաշտպանության զորամասերից մեկում։ Այստեղ ևս հանդիսավոր պայմաններում տեղի ունեցավ մարտական դրոշի հանձնման արարողություն։ Զորամասի կազմավորման օրվանից առ այսօր իրականացվում է շուրջօրյա հերթապահություն, հակառակորդի հնարավոր քիմիական ականառումները վնասազերծելու, սպառազինության, մարտական տեխնիկան և մարտապաշարը ապաակտիվացնելու, գազազերծելու և ախտահանելու նպատակով։ Տարիների ընթացքում կատարելագործվել է զորամասի նյութական բազան և զինծառայողների մասնագիտական պատրաստականությունը։ Զորամասը ապահովվել է անատական պաշտպանության լրակազմերով և հակագազերով, ռադիացիոն, քիմիական հետախուզման մեքենաներով ու սարքերով, հատուկ մշակման տեխնիկայով և միջոցներով։ Եվ այսօր արդեն մարտական պատրաստության բարձրացման ուղղությամբ տարված ամենօրյա քրտնաջան աշխատանքի արդյունքում զորամասն արժանացավ մարտական դրոշի։ Պատվո և Փարքի մի խորհրդանիշ, որ զորամասին ուղեկցելու է թե մշտական տեղակայման վայրում, թե մարտի դաշտում։ Նույն օրը տեղի ունեցավ նաև զորամասը վերջերս համալրած նորակոչիկների երթման հանդիսավոր արարողությունը, որի շրջանակներում վերջիներս երթվեցին անձնվիրաբար ծառայել հայրենիքին։ Նորակոչիկների հարազատներն ու ծնողները իրենց հերթին զինվորներին մաղթեցին բարի ծառայություն և անփորձանք վերադարձ։ Դե իսկ նորակոչիկներն էլ հավաստեցին, որ կանեն առավելագույնը հաղթանակած բանակի մարտունակությունը մշտապես բարձր պահելու համար։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում գործում է պայմանագրային սերժանտների ինստիտուտը, որտեղ զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում ծառայելու համար պատրաստվում են դասակի հրամանատարների տեղակալներ։ Պայմանագրային սերժանտական զինվորական ծառայության դասընթացների տևողությունը 4 ամիս է։ Դասընթացներին կարող են մասնակցել մինչև 25 տարեկան պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն անցած շարքային կազմի պահեստազորայինները և զինված ուժերում 1.5 տարի ծառայած պարտադիր ժամկետային ծառայողները, ովքեր ունեն միջնակարգ կրթություն պիտանի են շարային ծառայության համար։ Դասընթացների ընթացքում կուրսանտները կստանան 85,000 դրամ ամսական բավարարում, իսկ ուսման ավարտից և զորքերում ծառայության անցնելուց հետո մինչև 150,000 դրամ աշխատավարձ։ Ծառայության ընթացքում սերժանտները կօգտվեն զինծառայողների և նրանց ընտանիքների անդամների սոցիալական ապահովության մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից և արտոնություններից։ Մանրամասն տեղեկությունների համար դիմել տարածքային զինկոմիսարիատներ կամ զանգահարել 29-44-53 հեռախոսահամարով։ Եթե աշնանային զորակոչի շրջանակներում զինված ուժերը համալրվում են հայրենիքի նոր պաշտպաններով, ապա իրենց սահմանադրական պարտ կկատարած ժամկետային զինծառայողները վերադառնում են հարազատ օջախներ։ Պաշտպանության բանակում իրականացվող զորացրման գործընթացին են անդրադարձել Արցախի մեր գործընկերները։ Այսօր պաշտպանության բանակում հերթական անգամ իրականացվում է սերնդափոխության գործընթաց։ Միավորումները, զորամասերն ու ստորաբաժանումները հայրենյաց երիտասարդ պաշտպաններով համալրվելուն զուգահեռ զորացրվում են իրենց սահմանադրական ու բարոյական պարտքը պատմական այս ժամանակահատվածում կատարած և բանակային ժամկետային ծառայության 2 տարիների հարուստ փորձառությունը ուսած ու արդեն հասուն մեր զինվորականները։ Զորացրվում են իրենց հետ տանելով անչափ հարուստ հիշողություններ, իրականացած պարտքի և ծառայության զգացում, վստահություն ապագայի հանդեպ,
Եվ հայրենաց պաշտպանի արդեն հոգեհարազատ արակելության վերածված մասնագիտությունը անհրաժեշտ դեպքում նպատակին ծառայեցնելու վճռականություն։ Վաղը որ պատերազմը սկսվեց, չեմ գալու դասեր սովորեմ, զենքի հետ ոնց վարվել, միանգամից պատրաստ եմ ընդելու կռվելու, ժամանակ չեմ կորցնելու։ Ես ասում եմ, ամեն մարդ էլ պետք է այդ պարտքը տա հայրենիքին, քանի որ մի փոքր ազգ ենք, պետք է մեր հայրենիքը պահենք մեր հակառակորդից։ Բանակում, ինչպես ասում են, բանակում են պատանի և վերադարում են տղամարդ, այդ ասասվածքը իրոք որ ճիշտ ասասվածք է, ֆիզիկապես և հոգեպես փոխվում ես բանակում։ Այս տղաները զորակոչվել են բանակ հայրենիքի, մեր ազգային արժեքների, պատմության և դրանք պաշտպանելու մասին աղոտի և ինչ որտեղ թերարժեք պատկերացումներով, լիովին չկայացած աշխարհ հայացքով և արժեհամակարգով, իսկ այժմ զորացրվում են նշված արժեքները այժմ և միշտ ամեն գնով պաշտպանելու համոզվածությամբ, յուրաքանչյուրը հստակ պատկերացնելով իր տեղն ու դերակատարումը, ընդհանուր հաշվով հայության կենսականությունը ապահովելու գործում։ Իմ կարծիքով չծառայած մարդը դժվար կարնա հետո ինքնուրույն կյանք վարել, իսկ այն մարդով ծառայեն պրծնումը հաստատ կարող է իր կյանքը դասավորել առանց ծնողների օգնությամբ ու ինքնուրույն կարնա իր կյանքը ապագան ստեղծել։ Բանակում ծառայելիս պիտի հայրենասեր լինես, որ կարողանաս քո ծառայությունը հեշտ կազմակերպես։ Նույնիսկ չի թվում էլի, ինչ որ մեկ որ հայրենասեր չլինի, կարողանա հեշտ ծառայի կամ իր ծառայությունը նորմալ կազմակերպի։ Միանգամից այս երկու տարվա մեջ կյանքիդ, կարելի ասած կյանքիդ բոլոր դժվարությունները հաղթահարում ես առանց քո ծնողների, առանց որևէ մեկի, դու ինքդ քեզնով։ Այստեղ նրանք հասունացել են հոգեպես ու ֆիզիկապես, ձեռք բերել նոր մասնագիտություններ, սովորել գնահատել ընկերությունը, ճանաչել հակառակորդին, հարգել զենքի ուժը և կարողանալ ապրել ու գործել կոլեկտիվում և կոլեկտիվի համար ու միաժամանակ չկորցնել անհատականությունը։ Բանակում այս տղաները զարգացրել են այնպիսի մարդկային հատկանիշներ, ինչպիսիք են ազնվությունը, պատասխանատվությունը, կարգապահությունը, նախաձեռնողականությունը, համարձակությունը, և հաղթահարելով բազմաթիվ խոչընդոտներ ու դժվարություններ, գիտեն նշված արժեքները անտեսելու կամ դրանցից շեղվելու դեպքում ինչքան շատ կարելի է կորցնել։ Ցավ շատ բաներ կա, որ պետք է գալու քաղաքացիական կյանքում, իսկ բանակում ինչ որ սովորել եմ, դա մեկը ֆիզիկական կոփվածությունն է, ինքնավստահությունն է, ինքներում որոշում կայացնելն է, ինչ որ մեկի միջամտության։ Շատ բաներ կա, որ կարում ես դու ինքդիրուն արդեն ու քո մեջ որոշում կայացնես։ Բանակում կարելի է մարդուն կարող ես արդեն անհատական ճանաչել, ոչ թե ինչ-որ մեկի օգնությամբ, բոլոր անհատներին գալիս են տարբեր տեղերից, մարդուն ճանաչում ես անհատական, հեշտ մարդուն ճանաչելու ձև է բանակը։ Իսկ ինչ վերաբերում է հայրենիքին, հայրենիքը մի բառով չի, որ կարելի ասած հայրենիք մեծ բան է նշանակում իր մեջ։ Ոչինչ բանակում չի տրվում հեշտությամբ, սկսած հասարակ շարային քայլից, զենքին ու սպառազինությանը տիրապետելուց, մինչև զորավարժություններ և մարտական հերթապահություն։ Այդ ճանապարհին զինվորները ստիպված են լինում հաղթահարել ֆիզիկական ու հոգեկան մի շարք դժվարություններ, արդյունքում ծնվում է իսկական զինվորը, իսկ նա ընկերասեր է, հարգում է հրամանատարներին, տիրապետում իր մասնագիտությանն ու չի երկնչում հակառակորդից։ Լավ շատ բաներ ա եղել, որ հիշեմ, ընկերությունով ինչ-որ մի հատ զորավարժություն կամ ինչ-որ մի հատ փորձություն կատարել, դժվարություններ հաղթահարել, սա ամեն ինչները հիշող բաներ են։ Ինձ բախտը վիճակվել մարտական դիրքերում ունել մեծ հիշողությունն է ու լավ հուշեր մնացել տեղից։ Հետո մեր սպաներին, նրանց ոգևորվածությունը, ինչպես են զորքին հասավանդում։ Կարոտեն, որովհետև շատ լավ պահեր եմ անցկացրել զորամասում, իմ ստորաբաժանումում։ Զինվորական կյանքի դրվագները զորացրվող այս տղաների համար շուտով կդառնան հիշողություններ և կյանքի մի անփոխարինելի դպրոց, որտեղ ստացած դասերը կուղեկցեն նրանց հետագա քաղաքացիական կյանքի ողջ ընթացքում։Տարիներն ավելի ու ավելի են հեռացնում այն օրերից, երբ ողջ հայ ժողովուրդը բռնցկվեց ու ոտքի կանգնեց, պաշտպանելու և ազատ ապրելու իր իրավունքը։ Եվ ժամանակն անգամ չի կարող համրեցնել այն սխրանքները, որ գործում էին հայ մարտիկներն իրենց հրամանատարների ղեկավարությամբ։ Այդպիսի ղեկավարներից մեկն էլ Ուրարտու ջոկատի հրամանատար Յուրա Ալեքսանյանն է, ով մարտական հարուստ ուղի է անցել, իսկ այսօր ղեկավարում է երկրապահ կամավարականների միության Շիրակի մարզային կառույցն ու զբաղվում մատաղ սերնդի կրթմամբ։ 88-ի սկզբներին հայորդիներից ոչ մեկի մտքով չէր անցնում, որ բառացիորեն կարճ ժամանակ անց նրանք զենքին ձեռք կմեկնեն ու դուրս կգան թշնամու դեմ։ Ոչ մեկի մտքով էլ չէր անցնում, որ դա խաղաղ վերջին տարիներ։ Հայորդիներից շատերի նման գյումրեցի Յուրա Ալեքսանյանը
նույնպես զբաղված էր խաղաղ ստեղծագործ կյանքով։ Սովորում էր Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետում։ Ոգևորվեց, երբ տեսնում էր, թե ինչպես են ընկերները ճակատ մեկնում։ Խորհրդային բանակում ծառայելու տարիներին դեսանտային էր, հետախույս։ Շուրջ 140 պարաշուտային թռիչք էր կատարել ու 7 անգամ մասնակցել դեպի Աֆղանստան ուղևորվող շարասյուների տեղափոխմանը։ Նախ սկսեց զենքի հայթայթման հարցերով զբաղվել, չէ՞ որ պատերազմն հանկարծակի էր սկսվել։ 1989 թվականին Գյումրիում պատահաբար հանդիպեց Ուրարտու նորաստեղծ փրկարարական պաշտպանական ջոկատի հրամանատար Համլետ Եղիազարյանին։ Այս հանդիպումը ճակատագրական եղավ, նա դարձավ այդ ջոկատի մարտիկներից մեկը։ Նախ մասնակցեց Երասխավանի պաշտպանական մարտերին, սակայն մարտական մկրտությունը ստացավ Գորիսում։ 21-ամյա Յուրան հատկապես ազդված էր առաջին մահից։ Շատ ցավով արձանագրվեց այդ օրը ինձ համար, բայց դե մենք գիտակցել էինք, որ նման տեղ ենք գնում, գիտակցաբար մենք զգում ենք, որ զոհեր պետք է լինեն առանց առունթափվելու, ոչ մի պատերազմի մասին խոսք լինել չի կարող, առանց գորուստների ոչ մի հաղթանակի մասին խոսք լինել չի կարող։ Ես որ մենք էլ զոհեր ունեցանք, մեր ջոկատից վիրավորներ, ոչ մեկս էլ ապահովակրված չէինք, ոչ մեկս էլ չենք մտածում, որ հաստատ ենք վերադառնալու, բայց որ փառքով ենք դիմավորում, այդ հաստատ էր։ Հարուստ մարտական ուղի անցավ Գորիս, Սիսիան, Հադրուտ, Մարտունի, Մարտակերտ։ 1992 թվականին տարբեր առաջադրանքներ իրականացնելու նպատակով Ուրարտուն կիսվեց, հյուրան ստանձնեց Ուրարտու երկուսի հրամանատարի պաշտոնը, մասնակցեց Լաչինի աջ հատվածի մարտերին։ Ժամանակի հետ փորձ ձեռք բերեց, թրծվեց Դաժան մարտերում, իսկ 1993 թվականի հունվարից դարձավ Ուրարտու, Չորնու, Կումայրի ջոկատների և անհատ կամավորականների միավորմամբ կազմավորված 5-րդ բրիգադի 4-րդ գումարտակի գնդացրորդ։ Հենց առաջին մարտում նրան լեյտենանտի կոչում շնորվեց ու վստահվեց դասակի հրամանատարի պաշտոնը։ Նա այն վստահելիներից դարձավ, ում բախտ վիճակվեց կողք կողքի մարտնչել լեգենդար Մոնտե Մելկոնյանի հետ։ Ուղ բարդեմ, որ նման մարտու հետ շփվել եմ, ընկերացել եմ ու պետք է ցավով արձանագրեմ, որ այսօր Մոնտեն ու Մոնտեի նմանները բացասում են մեր կողմից, բայց թե ժամանակներն էին այդպիսին, Մոնտեն զովել է հերոսաբար, զովել է հայ ազգի համար, որը նաև հպարտություն է բերում մեր ազգին։ Այնուհետև մասնակցեց Սարսանգի ջրամբարի գրավմանը, իսկ Ֆիզուլու ազատագրման մարտերում արդեն Վաշտի հրամանատար էր։ 1994 թվականի հունվար փետրվար ամիսներին իրեն վստահված զորամիավորմամբ ելք իրականացրեց Մարտակերտի ուղությամբ ազերիների շարժը կանխելու համար ու Մեջենից հասավ մինչև Մատաղիս։ Նույն թվականի փետրվարի 8-ին ականապատ տարածքների հայտնաբերման ու նշագծման ժամանակ ծանր վիրավորվեց թշնամու արձակած գնդակից։ Ապակինումը տևեց տարի ու կես, այդ ընթացքում հուսահատության պահեր էլ եղան, բայց նա իր մեջ ուժ գտավ ու կարողացավ մահին էլ հաղթել։ Պատերազմն ավարտվեց, հյուրան վերստին անցավ խաղաղ աշխատանքի, քաղաքական խաղերին մասնակցելու ուղին չընտրեց, այլ հետևեց սպարապետ Վազգեն Սարգսյանի սկզբունքին՝ երկրապահի առաքելությունը երկիրը պաշտպանելն է։ Այժմ երկրապահ կամավորականների միության Շիրակի մարզային կազմակերպության նախագահն է, զբաղված է իր ընկերների սոցիալական խնդիրների լուծմամբ, սակայն իր հիմնական առաքելությունը համարում է երկրապաների նոր ծերնդի դասյալակությունը։ Հայաստանի զինուժի փառապանց էջերի ուսումնասիրությունը դարձել է առօրյա։ Այստեղ կարևոր է համարում հաճախակի շփումները մարտական ընկերների հետ։ Բոլորով միասին այցելում են զոհված ընկերների շիրիմներին, հիշում նրանց ծխրագործությունները։ Այսպես է արժևորվում ոչ ոք չմոռացվել, ոչինչ չմոռացվել սկզբունքը։ Յուրա Ալեքսանյանն այսօր հպարտությամբ է խոսում թե մատաղ սերնդի, թե երկրի գործող բանակի մասին, վերջինս համարելով անկախության պահպանման գրավական ու ամենաարժեքավոր ձեռքբերումը։ Հանրապետության հրապարակում, երբ որ 20-ամյակը տոնում ենք, ես ուրախությունից լաց եղա։ Մեր հզորությունը, մեր բանակի մակարդակը, մեր զինված ուժերի կարողությունը իմ աչքին, ճիշտ է, ես դրանից պակասը չէի էլ սպասում, բայց իրական է, ինչ որ ես իմ աչքերով տեսա, դա առաջին հերթին ես համարեցի իմ հպարտությունը, հետո երկրի նախագահից մինչև մեր
շարքային բանվորի հպարտությունը, որով մենք բոլորս ենք հպարտանում։ Նրա ворթին եւս այդ բանակի զինվորն ու նաեւ հոր ձեռք բերածի պահապաններից է։ Դուստրերին եւս դաստիարակում է հայրենասիրության ոգով, համարելով, որ հայ աղջիկները գործով են ապացուցել իրենց նվիրվածությունը հայրենիքի պաշտպանության գործին։ Շարունակվում է զինված ուժերի համալրումը շարքային կազմի պայմանագրային զինծառայողներով։ Պայմանագրային հիմունքներով զինվորական ծառայության կարող են անցնել շարքային կազմի 20-ից 45 տարեկան արական սեռի այն պահեստազորայինները, ովքեր ունեն ֆիզիկական եւ առողջական բավարար տվյալներ։ Պայմանագրային զինծառայության անցնելու եւ մարտական հերթապահության մեջ ընդգրկվելու դեպքում պայմանագրային զինծառայողները կստանան միջև 120,000, իսկ առանց մարտական հերթապահության 94,000-ից միջև 100,000 դրամական բավարարում։ Պայմանագրային զինծառայողները կօգտվեն զինծառայողների եւ նրանց ընտանիքի անդամների սոցիալական ապահովության մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից եւ արտոնություններից։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք դիմել տարածքային զինկոմիսարիատ կամ զանգահարել 2944 53 հեռախոսահամարով։ Բոլոր ժամանակներում էլ զինվորական սպառազինությունն ու հանդերձանքը եղել են տվյալ բանակի հզորության ու մարտունակության խորհրդանիշները։ Ըստ այսին պետք է փաստել, որ այդ առումով հայ ժողովրդի պատմությունն աչքի ընկնում հարուստ ժառանգությամբ։ Եվ այսպես հայկական զինվորական համազգեստի ծագմանը դրա դերինը նշանակությանն է անդրադարձել մեր թղթակից Վրուլ Թադևոսյանը։ Հայ ժողովրդի նախնիները հանդես են եկել այն ժամանակ, երբ նոր էր բացվում մարդկային քաղաքակրթության արշալույսը։ Ստեղծելով իր պետականությունը, հայ ժողովուրդը 13 դարերի ընթացքում պատերազմներ է մղել իր քաղաքական անկախության համար։ Այդ պատերազմները Հայաստանում ունեցել են շատ սուր և երկարատև բնույթ։ Բազմաթիվ նվաճողներ աշխատել են իրենց տիրապետությունը հաստատել Հայաստանում, իրենց նվաճողական պատերազմները հարևան երկրներում դյուրին կատարելու համար։ Այդ պատերազմները այս կամ այն չափով ազդել են ռազմագիտության և ռազմական արվեստի զարգացման վրա։ Օրինակ, անկարելի էր դիմադրել երբեմն նույնիսկ պարտության մատնել աշխարհասասան հռոմին, եթե Հայաստանում ստեղծված չլինեին տնտեսական բարենպաստ պայմաններ հզոր բանակի ստեղծման, սպառազինման, հանդերձավորման և մատակարարման համար։ Հին Հայաստանին բնորոշ էր այն, որ այդ ժամանակ հայոց բանակը զինված չէր պաշարողական տեխնիկական միջոցներով, քանի որ պատերազմների բնույթն այլ է եղել։ Հայաստանը սկզբնական շրջանում պատերազմներ է վարել միայն իր ժողովրդի ազատությունը և երկրի անկախությունը պաշտպանելու համար։ Նա չի վարել հարձակողական ու նվաճողական պատերազմների քաղաքականություն։ Հայոց հաղթանակները մեծագույնս պայմանավորված են եղել այն զենքով, այն հանդերձանքով, որոնք կրել են մեր զինվորները։ Մարդկության պատմության մեջ հազարավոր բանակների կազմավորման ընթացքում խնդիր է առաջացել դրանց արդյունավետ ղեկավարման համար։ Հրամանատարները միշտ էլ ցանկացել են կռվի դաշտում յուրայիններին տարբերել թշնամիներից։ Ինչպես նաև կարևոր էր զորքի իրավիճակը գնահատել։ Դրան կարելի էր հասնել միևնույն գույնի ու ոճի համազգեստ ունենալու շնորհիվ, այլ խոսքերով ասած, բանակին հարկավոր էր մի օրինակ տեսք տալ։ Առավել քան երբևէ անհրաժեշտ դարձավ զորքերի հանդերձավորումն այն ժամանակ, երբ պատերազմի դաշտում առաջացավ այսպիսի մի սկզբունք. պատերազմում են ոչ թե բանակները, այլ պետությունները։ Դրանից հետո հարկավոր էր նաև ինքնատիպ ու յուրահատուկ հանդերձավորմամբ յուրայիններին առանձնացնել ոչ միայն թշնամիներից, այլև խաղաղ բնակիչներից։ Զինվորական համազգեստը ստեղծվել է առաջի բանակների հետ գրեթե միաժամանակ, քանի որ զինվորականները ստիպված էին հագնել զրահ այլ հանդերձավորման տարրեր ունենալ, որպեսզի տարբերվեին հակառակորդ բանակներից։ Սակայն այս շրջանում համազգեստը որպես այդպիսին կանոններ, կրման կանոններ չուներ, որովհետև չկար գլխավորը արհեստավար զինվորական մարդ։ Հնագույն հայկական զինվորական հանդերձավորման բացահայտումների համար կարևոր նշանակություն ունի նաև Մովսես Խորենացու վկայությունը Ձիրյավի ճակատամարտի մասին։ Նրանք պանձապատ վահաններ էին կրում և երբ որ արեգակը ծագեց առավոտյան, դրա փայլը ուղղակի ընկավ լեռների վրա և նաև փաստորեն կուրացրեց հակառակորդին։ Նրանք չէին տեսնում, թե
ինչ է կատարվում, այ դա եւս խոսում է այն կարևոր հատկանիշի մասին, որ զինատեսակը ինքը իրեն հերթին, նաեւ զորքի արտաքին տեսքը շատ կարևոր է հոգեբանորեն հաղթանակի համար։ Հայկական զինվորական հանդարձավորման զարգացման վրա ազդեցություն ունեցան նաև խաչակրած արշավանքները։ Կիլիկյան Հայաստանում զինվորական համազգեստի վրա խաչեր հայտնվեցին։ Այդ նոր որակի բաժանումը, որը կապված էր անմիջապես զրահի վրա հագնելու և ամբողջ մարմնով ցույց տալու նշանի հետ, շատ լայն տարածում ստացավ և ընդօրինակվեց Կիլիկիայի հայկական թագավորությունում, որովհետև մեծ նշանակություն ուներ հայկական բանակի առանձնանալը շրջակա մահմեդական երկրների բանակներից։ Առաջին մանուֆակտուրաների զարգացմանը զուգահեռ կամաց-կամաց իհայտ եկավ զինվորական հանդերձավորումը ժամանակակից իմաստով ու ամենից առաջ Եվրոպայում։ Սակայն այդ ժամանակ արդեն Հայաստանում կանոնավոր բանակ գործնականում չկար, բնականաբար համազգեստ ևս։ Սասունի, Զեյթունի, Արցախի, Սյունիքի և մի քանի այլ վայրերի լեռնականներն էին, որ զինված ուժեր ունեին, բայց դրանք կանոնավոր բնույթ չունեին։ Հայաստանը չէր կարող ունենալ բանակ, որովհետև ուղակի թույլ չէին տալիս։ Ոչ մի կայսրություն չի հանդուրժի իր տարածքում այլ ազատագրական պայքար վարող բանակի առկայություն, բնականաբար վարվում էր անկանոն մարտավարություն, անկանոն ռազմարվեստ, որը հայտնի ապստամբական ռազմարվեստ անունով։ Գլխավոր առանձնահատկությունը մարտիկի շարժունակությունն է, մարտը հարմար սկսելու, արագ սկսելու, մարտի ընթացքում արագ տեղաշարժվելու և գլխավորը արագ նահանջելու ընդունակությունը։ Դրա համար համազգեստը պետք է լիներ այնպիսին, որ առավելագույնս հնարավոր լիներ խուսափել կաշկանդող գործողություններից։ Անգամ այդ ծանր տարիներին, չունենալով կանոնավոր բանակ, հայերն ստիպված էին ինքնապաշտպանական մարտեր մղել, պայքարում էին, ով ինչպես կարող էր, ինքնաշեն զենքերով։ Խորհրդային միությունն արդեն ուներ իր միասնական բանակը, որտեղ ծառայում էին միության կազմի մեջ մտնող բոլոր երկրների չափահաս տղաները, և գոյություն ուներ նաև միասնական համազգեստ պարտադիր բոլորի համար։ Խորհրդային միության գոյության ժամանակաշրջանում այն անընդհատ փոփոխվում էր, հարմարեցվում նոր պայմաններին ու արդիականացվում ըստ ժամանակի հրամայականի։ Սաներոր դարասկզբին հայ ժողովրդի լինելույթյան հարսն առավել, քան երբևէ վտանգված էր, հլուզվում էր երբեմնի հզոր խորհրդային կայսրությունը, մեկը մյուսի հետևից անկախանում էին պետություններ, իսկ հայերի համար այլ ճակատագիր էր կանխորոշված, պայքարել հանուն ազատության, հանուն սեփական հողում ապրելու արդարացի իրավունքի վերականգնման։ Մի ազգ, որը հազարամյակների պատմություն ուներ, հզոր կայսրությունների ահուսարսափ բանակ ուներ, ստիպված էր այժմ անկանոն մարտերով, ինքնաշեն զենքերով ու առանց համապատասխան հանդերձավորման պայքարել հակառակորդի կանոնավոր բանակի դեմ, կռվել, պատերազմել ու արյամբ կերտել իր նորօրյա պատմությունը։ Արցախյան ազատամարտի տարիներին էական չէր ինչպիսին կլիներ համազգեստը, ինչ գույնի կլիներ այն, կարևորը զենքն էր ու անկոտրում ոգին, կարևորը նպատակն էր մեծ երազանքի իրականացումը։ Արցախի ազատամարտում մեր ազատամարտիկները շատ բանով ուզում էին նմանվել մեր ֆիդայիններին, այդ ֆիդայիններին, և նրանք չունեին այն հատուկ համազգեստը, բայց ունեին ոգեղենը, ու ես ընդգծեցի համազգեստի և զենքի առկայությունը, ինչու համար տվյալ դեպքում, որ եթե դա լինում է, դա հավելյալ միջոց է հաղթանակի հասնելու համար, բայց եթե դու հոգեպես ոգեղեն ձևով համոզված չունես, թե ինչի համար ես կռվում, որ հայրենիք ես պաշտպանում, որ թշնամուն ես հետ պահում քո հայրենիքից, ոչինչ չի ստացվի։ Հայ ազգը դատապարտված էր հաղթանակի, չէ՞ որ մենք պարտվող չէինք, թեկուզ և անկանոն, բայց պայքարող հայ մարտիկների երակներով դարերից ժառանգած բանակի արյունն էր հոսում։ Եվ վերածնվեց ոգին, արթնացավ քաջն ու զորեղը, ամենակարողն ու հաղթողը, ու կրկին ծնվեց ազգի որդին, բանակը, ծնվեց պատերազմի բովում արկերի պայթյուններով ու անձնվեր մարտիկներով։
ծնվեց, որ եւս մեկ անգամ հավաստի հայ ժողովրդի դարավոր պատմության իսկությունը, եւ այդ նորածին բանակն էլ դարձավ նորանկախ պետության ապագայի հույսը, հավատն ու երաշխիքը։ Կազմավորման զուգահեռ սկսվեց բանակաշինության մի հսկայածավալ գործընթաց, այն անընդհատ նորանոր ձեռքբերումներ ու հաջողություններ է գրանցում։ Ավանդաբար ռուսական բանակի համազգեստի ազդեցությունը կրող մեր զինվորական հագուստի ձևը հայկական բանակի ստեղծումից ի վեր փոփոխության չի ենթարկվեց։ Մինչև 2000 թվականն այն միագույն էր, դրանից հետո անցում կատարվեց այսպես կոչված jungle կամ woodland տեսակին, որը բավականին տարածված էր աշխարհում։ Այն վառ գույնի է, նախատեսված ավելի շատ անտառային տարածքներ ունեցող երկրների համար։ Բանակաշինության գործընթացում իր ուրույն տեղն ունեցավ հայկական զինվորական հանդերձավորում ստեղծելը, հարմարավետ ինքնատիպ ու ժամանակակից, եւ այդպիսին դարձավ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի զինծառայողների նոր դաշտային համազգեստը երժամանակակից թվային կամուֆլյաժով։ Սկզբունքորեն փոփոխվեց զինվորական համազգեստի ինչպես արտաքին տեսքը, այնպես էլ որակական ցուցանիշներն ու գունավորումը։ Զինվորական համազգեստի հիմնական խնդիրն է տարբեր ժամանակային ու եղանակային պայմաններում զինծառայողին ապահովել տարբեր ազդեցություններից՝ թշնամուց, ցրտից, շոկից, ինչպես նաև նրան տալ պատշաճ արտաքին տեսք։ Հայ զինվորականների նոր հագուստը՝ digital թվային կամուֆլյաժը մանրքառակուսիներով։ Գույներն ավելի համապատասխան են մեր տեղանքի հողին՝ քարին ու կանաչին։ Ինքը զինվորն է զարդարում այն համազգեստը, որը նա կրում է, որտեղ եթե բուքերեն արժեքը կա, ուրեմն արդեն որակները բարձրել են։ Իր սպառազինությամբ, հանդերձավորման ու զարգացվածությամբ աչքի ընկնող մեր բանակն այսօր մրցունակ, հզորային զենքն է, որը մշտապես կանգնած է մեր թիկունքում։ Մշակույթն այն հզոր զենքերից մեկն է, որը պահպանում է ազգի դիմագիծը, զորացնում ոգին։ Եվ այս առումով բնական է, որ մեծագույն հայորդիների մշակութային ժառանգությանը պետք է հաղորդակցվի մատաղ սերունդը։ Իսկ այդպիսի մեծագույն անհատներից մեկն էլ կոմպոզիտոր Առնո Բաբաջանյանն է։ Այս տարի լրացավ հայ մեծանուն կոմպոզիտոր Առնո Բաբաջանյանի ծննդյան 90-ամյակը։ Այդ կապակցությամբ համերգային միջոցառում էին կազմակերպել մայրաքաղաքի համար 135 դպրոցի մանկավարժներն ու աշակերտները։ Միջոցառմանը հրավիրվել էին նաև մեծ կոմպոզիտորի որդին Արա Բաբաջանյանը և Պաշտպանության նախարարության Սպայի տան զորական համույթը։ Արա Բաբաջանյանը հիացմունքով էր նայում դպրոցականներին, ովքեր կատարում էին իր հոր Առնո Բաբաջանյանի առավել հայտնի ստեղծագործությունները։ Սա հենց այն լավագույն գնահատականն է, երբ երիտասարդ սերնդի շուրթերից են հնչում մեծանուն հայերի ստեղծագործությունները, այսպես են պահպանվում ու փոխանցվում մշակույթն ու ազգային արժեքը։ Ներկաներին բաբաջանյանական կատարումներով հիացրին նաև զորական համույթի տղաները, ովքեր մեծ ոգևորությամբ ներկայացրին կոմպոզիտորի հեղինակած մի քանի երգեր։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Իսկ զինուժի այս տարվա վերջին ամանորյա թողարկումը կարող եք դիտել հանրային հեռուստատեսության եթերում դեկտեմբերի 31-ին ժամը 18-ին։ Մնացեք խաղաղությամբ և մինչնոր հանդիպում։